Երկու հիմնական հարցեր ունեմ։ Մեկը գազը, մեկը ոռոգման ջուր։ Եվ մանկապարտեզ։ Եվ մանկապարտեզ։ Ուրեմն գազ, ոռոգման ջուր, մանկապարտեզ պայմանավորվում է։ Վարչապետ, հեղափոխության շարժման սկզբից գետքը միշտ ձեզ հետ է եղել։ Այդ ժամանակաշրջանում, երբ որ դուք վարչապետ չեք, Սամվել Հարությունյանը ձեզ է նկարել։ Եվ այդ նկարը ես ուզում եմ փոխանցել ձեզ։ Շնորհակալ եմ։ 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 Շ